Բարև ձեզ, եթերում հրապարակային շաբաթն է, այս շաբաթ ևս շարունակվում է Արցախի շրջափակումը, 60 օրից ավելի է Արցախի մեր 120 000 հայրենակիցները ել ու մուտք չունեն, զրկված են Հայաստան այցելելու, Հայաստանից հյուրեր ընդունելու և ընդհանրապես աշխարհի հետ կապի միջոցներից. Արցախը անցել է խնայողության հստակ ռեժիմի և անգամ տալոնային, կտրոնային համակարգ է գործում, որով փորձում են հավասարություն ապահովել և մատակարարումը ապահովել մարդկանց, որպեսզի սննդի պակաս չունենան Արցախի բնակիչները։ Բայց այս պայմաններում, երբ Արցախը այսպեսի աղետալի վիճակում է հայտնվել, մենք հումանիտար աջակցություն ենք ուղարկում Թուրքիա։ Այդ դահեն պետությունն է, որը մասնակցել է 2020 թվականի պատերազմին և այժմ էլ չի թաքցնում դա։ Հայտարարում է, որ ինչպես Ադրբեջանի կողքին եղել են 2020 թվականի պատերազմի օրերին, այնպես էլ Ադրբեջանն է իրենց կողքին երկրաշարժի հետ կապված այս աղետի օրերին։ Բայց պարզվեց ոչ միայն Ադրբեջանն է իրենց օգտին և ընդհանրապես միջազգային հանրությունը, այլ նաև Հայաստանի Հանրապետությունը, որը մեծապես տուժել է այդ պետության գործողությունների արդյունքում։ Մենք ուղարկեցինք հումանիտար երկու խմբականակ բեռ, ուղարկեցինք փրկարարներ Թուրքիա, դրան վրադիր նաև մեր հայաստանյան պաշտոնական բարձրաստիճան պատվիրակություն այցելեց Թուրքիա։ Հայաստանի արտաքին գործերի նախարարը, իր տեղակալը և Հայաստանի կողմից նշանակված երկխոսության մասնակից բանագնաց Ռուբեն Ռուբինյանը այցելեցին Թուրքիա, ընդունելության արժանացան թուրքական իշխանությունների կողմից և այնտեղ էլ հենց հայտարարություններ հնչեցին այն մասին, որ բացվելու է շուտով Հայաստան-Թուրքիա սահմանը։ Ըստ էության այդ սահմանը արդեն իսկ բացել են։ Հենց այդ երկու խմբականակը բեռների Թուրքիա մեկնեց Մարկարայի կամրջով, որը 1993 թվականին էր վերջին անգամ գործարկվել։ Բացի այդ, իշխանությունը Նիկոլ Փաշինյանի շուրթերով հայտարարեց, որ պատրաստվում են նորոգել Անիի կամուրջը։ Ինչ է իրենց ներկայացնում Անիի կամուրջը։ Մենք այս շաբաթվա ընթացքում մի քանի հարցազրույցներ ենք արել տրանսպորտային միջոցների մասնագետների հետ, մասնավորապես տրանսպորտի նախկին նախարար Հենրիկ Քոչինյանի հետ, քաղաքաշինության նախկին նախարար Ֆելիքս Փիրումյանի հետ և փորձել ենք հասկանալ, թե իրենք ինչպես են պատկերացնում, ինչ է իրենց ներկայացնում Անիի կամուրջը և Մարկարայի այդ բացված կամրջով երթևեկությունը, ինչ է տալու տնտեսապես Հայաստանին։ Մեր երկու զրուցակիցներն էլ պնդում են, որ դա ոչինչ չի տալու Հայաստանին տնտեսապես։ Հայաստանը գրեթե ոչինչ չի շահելու, նաև շեշտում են, որ անգամ Վրաստանով դեպի Թուրքիա մեկնող առևտրականները շատ մեծ բան չեն շահելու, իսկ Անիի կամուրջը առհասարակ Ֆելիքս Փիրումյանը անվանում է պատմամշակութային արժեք, իսկ Հենրիկ Քոչինյանը ասում է, որ այդ կամրջով առավելագույնը կարող են զբոսաշրջիկներ մեկնել Անի, որովհետև դա խորը ձորում ընկած հին մշակութային արժեք է իրենց ներկայացնում և որպես ճանապարհ, որպես հաղորդակցության միջոց ոչինչ չի տալու Հայաստանին։ Ինչևէ, հայաստանյան իշխանությունները մի տեսակ էйֆորիայի մեջ են այս հայ-թուրքական հարաբերություններից, համարում են, որ սա մեծ առաջընթաց է գրանցվել և իրենք հասել են այնպիսի հաջողությունների, որոնք չէին կարողանում գրանցել նախորդ իշխանությունները։ Իհարկե, եթե նախորդ իշխանություններն էլ զիջեին Արցախը, համաձայն էին Թուրքիայի պահանջներին, Թուրքիայի և Ադրբեջանի պահանջներին, դժվար չէր լինի այդ ճանապարհը և սահմանը բացելը։ Հենց թուրքերի և ադրբեջանցիների պահանջը այս ամբողջ 30 տարվա ընթացքում եղել է դա։ Զիջեք Արցախը, համաձայնեք մեր պահանջներին, տվեք մեզ ճանապարհային հաղորդակցության ուղիներ և մենք ձեր համար կբացենք սահմանը։ Այժմ Հայաստան իշխանությունները հասան նրան, ինչին երկար ժամանակ դիմադրում էին նախորդ իշխանությունները։
Մենք շաբաթվա ընթացքում անդրադարձել ենք հանրային կարծիքներին այս խնդրի շուրջ, փորձել ենք հասկանալ, թե հասարակությունը ի վերջո ինչպես է վերաբերվում սահմանի բացմանը դեպի Թուրքիա այս շարժերին, այս ժեստերին, ինչպես են մեկնաբանում, մասնավորապես այն, որ Արարատ Միրզոյանը մեկնում է Թուրքիա, իսկ նրան օդանավակայանում դիմավորում է ոչ թե իրենց նախարարը կամ գոնե նախարարի տեղակալը, այլ ընդհանրապես Հայաստանի հետ բանագնաց բանակցությունների հարցերով նշանակված ներկայացուցիչ Սերդար Քլչը։ Մեր զրուցակիցները բնականաբար տարբեր կարծիքներ են հայտնել և մենք փորձելով պահպանել հավասարակշռությունը, ուզում եմ ձեզ ներկայացնել մասնավորապես քաղ պայմանագրի կողմից պատգամավոր ընտրված նախկինում հանրապետականների պատգամավոր Շիրակ Թորոսյանի կարծիքը։ Եկեք լսենք մի հատված։ Շիրակ Թորոսյանը կարծում է, միշտ չէ, որ պարտադիր է, որ նախարարը նախարարին դիմավորի։ Նա ասում է, դուք ուշադրություն դարձրեք թուրք պաշտոնյաների շնորհակալություններին։ Նույն Չավուշօղլուի հրապարակային գնահատականներն ավելի արժեքավոր են, քան արարողակարգային դրվագները։ Չեմ կարծում, որ այդ ամենի մեջ նվաստացուցիչ բան կար։ Կարող էր և փոխնախարարը կամ այլ պաշտոնյա դիմավորել։ Ապա մատնացույցանելով միջազգային հանրության արձագանքներին, Թորոսյանը նկատում է, թե ինչպես են տարբեր պաշտոնյաներ ողջունում։ Դա է կարևոր, որ մեր քայլերը դրական արձագանք են գտել։ Մարդասիրական քայլը մարդասիրական քայլ է, հումանիզմը պետք է վերդասել ամեն ինչից, և չեմ կարծում, թե պետք է քննարկել այդ քայլը, բայց դիվանագիտական ոլորտում այո, կարող է նպաստել լարվածության թուլացման առումով, նպաստել հարաբերությունների հաստատմանը։ Թուրքը թուրք է, թուրքը թշնամի է, այս գծի մեջ ինչ ասվում է, ճիշտ է ասվում, ես չեմ կարծում, որ հոգու խորքում կարելի է հավատալ, որ թուրքը մի օր կարող է դառնալ լավը։ Պարզապես մենք պետք է դիտարկենք այն սառը և տրավմատիկ իրողությունը, որ թուրքը կա, մեր հարևանն է և դա անխուսափելի է։ Հետևաբար մենք պետք է կարողանանք թշնամանքն էլ կառավարել, երբ դու խորանում ես թշնամանքի մեջ, բայց քո ուժերը հավասարազոր չեն, այս դեպքում շահեկան վիճակ ակնկալելն անհնարին է։ Ինչ վերաբերում է Անիի կամրջի վերաբացման մասին պայմանավորվածությանը, ապա այդ խոսակցությունները նշանակում են, որ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացն ավելի առարկայական է դառնում, քանի որ մյուս ռեգիոնով են փորձում երկրները կապել միմյանց։ Կարս Շիրակ հատվածը։ Շիրակ Թորոսյանի այս ոգևորությունը չի կիսում մեր մեկնաբան հայ հեղափոխական դաշնակցության անդամ Էդիկ Անդրեասյանը։ Նա մի հումորային, պամֆլետային գործ է գրել, ցույց է տվել իր վերաբերմունքը այս քայլերի նկատմամբ։ Կարծում եմ արժե լսել մի հատված այդ հոդվածից ևս։ Հայ փրկարարներն արդեն աղետի գործում էին հումանիտար օգնությունը ճանապարհին Մարգարայի կամրջի վրա։ Ինչ կարիք կար միհատել անձամբ ներկայանալու Թուրքիայի կառավարությանը, երբ այնտեղ բոլորը զբաղված են սոսկալի երկրաշարժի փլատակներով։ Երկու անգամ ԱՄՆ-ից, մի քանի անգամ ԵՄ-ից Հայաստանի ցուցաբերած մարդասիրության մասին իրենց հիացմունքն ու ուզմունքն են արտահայտել տարբեր պաշտոնյաներ։ Դա լիուլի բավարար էր հայի ու Հայաստանի մասին նոր կարծիք ձևավորելու համար։ Եվ ուրեմն, ինչ ցավս էր Միրզոյանի այցը, այն էլ մեր հանդեպ համընդհանուր հիացմունքը ունքի հուզմունքի պահին։ Ցեղասպանությունը վերապրած տատը սկասել, «Այ Արարատ, ինչ էդ ավելացա, որ մի հատ էլ գնացիր, Չավուշօղլուի ձեռը բռնեցիր»։ Բանն էլ հենց այն է, որ Արարատ Միրզոյանը Թուրքիա գնաց Չավուշօղլուի ձեռքը բռնելու, գնաց, որ թուրքերի շուրթերից հայ եղբայրներ արտահայտությունը կորզի, որ զարմացնի ու հիասթափեցնի բոլոր այն պետություններին, որոնք ընդունել են հայոց ցեղասպանության փաստը, դատապարտել այն և ամեն տարի պետական որևէ միջոցառմամբ հայտարարության կամ արարողության տեսքով նշում են այդ օրը։ Վերջ, թուրքերն այլևս հայերին անվանում են եղբայրներ, հայ եղբայրներ։ Մենք եւ թուրքերը պատրաստ ենք եղբայրություն անելու, սահմանը բացելու։ Արարատը սրա համար էր գնացել Թուրքիա, գնացել էր Թուրքիային ազատելու դարավոր մեղքից, իսկ մեզ ներկայացնելու որպես մի կամակոր ազգ, որ 100 տարի շարունակ անիմաստ ու աննպատակ գոյատևել ենք, ցեղասպանության զոհերի հուշարձան են կառուցել, խեշ թուրքից դահիճ սարքել եւ ահաբեկել աշխարհին։ Բայց կարող էր չէ գոնե հակադարձել, ձեր հայր եղբայրներն Արցախում երկու ամիսը շրջափակված են, գազ չկա, էլեկտրականություն չկա, սնունդ չկա, Արցախն իսկական աղետի գոտու է վերածվել, ցույց տվեք, որ ադրբեջանցիների հետ մի ազգ եք, բարի եղեք, ձեր ադրբեջանցի եղբայրներին հասկացրեք, որ հայերը ձեր եղբայրներն են, բացեք ճանապարհը։ Հայ-թուրքական և հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման թեման բնականաբար սերտորեն առնչվում է Արցախի խնդրին։ Այն, որ մեր իշխանությունները պարբերաբար մի կես բերան հայտարարում են, որ Արցախը հայտնվել է հումանիտար աղետի առաջ և Արցախի ճանապարհը փակ է, կոչ են անում ուղղված
աշխարհին եւ հարևան պետություններին, որպեսզի բացեն այդ սահմանը, բոլորովին բավարար չէ, որպեսզի Արցախի հարցը համարենք հոգածության ներքո Հայաստանի իշխանությունների. Հայաստանի եւ Արցախի խնդիրները ըստ էության այլևս հետաքրքրում են միայն հայ հասարակության որոշակի խավերին. Աշխարհը նույնպես աչք է փակում այդ շրջափակման եւ հումանիտար աղետի առաջ եւ համարում են, որ նորմալ է, եթե չկա սով, չկան էքսեսներ, չկան համավարակներ, չկա պատերազմ, ուրեմն Արցախը կարող է գոյատևել նաեւ այդ բլոկադայի պայմաններում. Մենք այս շաբաթվա ընթացքում փորձել ենք նաեւ հարցազրույց վերցնել, հարցազրույց ենք վերցրել ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին երկրորդից. Մենք դիմել ենք նրան, մի շարք հարցեր ենք առաջադրել եւ ստացել ենք կաթողիկոսի պատասխանները. Դրանք վերաբերում են եւ եկեղեցի եւ իշխանություններ հարաբերություններին եւ Արցախի խնդրին եւ հոգեվորականների կարծիք արտահայտելու, խոսք ասելու իրավունքին. Եթե հիշում եք, վերջերս խորհրդանում տեղի ունեցած լսումների ժամանակ, մասնավորապես Միքայել Աջապահյանի Շիրակի թեմի առաջնորդի խոսքը մեծ աղմուկի տեղիք տվեց եւ եղան իշխանություններից մարդիկ, որոնք հայտարարեցին, որ հոգեվորականը իրավունք չունի նման կարծիքներ արտահայտելու եւ առհասարակ հոգեվորականը պետք է չեզոք լինի, չմասնակցի, չքննադատի իշխանություններին եւ քաղաքական ելույթներ չունենա։ Կաթողիկոսը մասնավորապես հերքում է այդ կարծիքը, ասում է, որ հոգևորականը նույնպես իրավունք ունի կարծիք հայտնելու, իհարկե եկեղեցական ընդունված կանոնների շրջանակներում։ Սակայն ես ուզում եմ ձեզ ներկայացնել այն հատվածը, որտեղ ամենայն հայոց կաթողիկոսը խոսում է իր վերջերս ձեռնարկած մի գործընթացի մասին։ Խոսքը Հայաստանի եւ Արցախի նախագահների, մասնարարպես Հայաստանի նախկին նախագահների երկխոսության մասին էր, այն կլոր սեղանի, թե այն հանդիպումների շարքի, որը նախաձեռնել էր կաթողիկոսը։ Այդ հանդիպումներից ընդամենը մեկը տեղի ունեցավ եւ չնայած եկեղեցին հայտարարեց, որ քննարկումները շարունակվում են, սակայն Լևոն Տեր-Պետրոսյանի հայտարարությունից հետո, երբ նա հրաժարվեց այլևս մասնակցել այդ ֆորմատով հանդիպումներին, հանդիպումները դադարեցվեցին։ Լսենք, թե ինչ է ասում Գարեգին երկրորդը այդ հանդիպումների մասին։ Մայրաթորում ձեր կողմից նախաձեռնված քննարկումներն Արցախի եւ ՀՀ նախագահների մասնակցությամբ ինչ ճակատագիր ունեցան։ Արդյոք կարող ենք հիմա ասել, որ այդ ձևաչափն այլևս գոյություն չունի։ Եթե այն այլևս գոյություն չունի, ապա ում մեղքով այն տապալվեց։ Երկրում ստեղծված իրավիճակով թելադրված օգտակար նկատեցինք Մայրաթոր Սուրբեջ միացնում հանդիպում կազմակերպելու ՀՀ եւ ԱՀ վաստակյալ նախագահների հետ քննարկելու արկա իրադրության հաղթահարման հնարավորությունները։ Նախագահները սիրով արձագանքեցին մեր հրավերին։ Ունեցանք առանձնադրույցներ նախագահների հետ, կազմակերպվեց նաև ընդհանուր հանդիպումը։ Արձանագրված մոտեցումների տարբերությունների եւ քաղաքական կյանքի հետագա ընթացքների պատճառով նոր հանդիպում հնարավոր չեղավ նախաձեռնել։ Այսուհանդերձ մենք շարունակում ենք շփումները նախագահների հետ եւ ամենայն ջանք ի գործ ենք դնելու հանուն ազգային միասնականության, որով միայն հնարավոր պիտի լինի հաղթահարել առկա ծանր մարտահրավերները։ 2018 թվականից հետո հայտարարված բարեփոխումները Հայաստանի իշխանությունները իրականացնում են տեղ-տեղ մասնակիորեն եւ միայն որոշ համակարգերում։ Մասնավորապես ամենից շատ եւ ամենից աղմկոտ շատ թմբկահարված բարեփոխումներից մեկը դա ոստիկանության բարեփոխումներն են։ Ընդ որում ոստիկանության բարեփոխումները կարծես թե արժանանում են միջազգային հանրության առավել ուշադրությանը, եւ Եվրամիության տարբեր պաշտոնյաներ եւ ամերիկյան տարբեր պաշտոնյաներ պարբերաբար խոսում են այն մասին, որ Հայաստանում բարեկային համակարգի ներդրումը դա մեծ առաջընթաց է, որ մենք մեծ հաջողություն ենք արձանագրել բարեկների համակարգը մտցնելով։ Բոլորդ հիշում եք հավանաբար, որ դրանք բարեկների ընդունելության շեմը բավականին ցածր է, իսկ աշխատավարձերը բավականին բարձր են, այստեղ կարող են աշխատել բարձրագույն կրթություն ունեցող շարքային մարդիկ, որոնք մի քանի ամսվա դասընթացներ են անցնում։ Այս համակարգի
ընտրության, ներդրման աշխատանքներին շատ սերտ մասնակցություն են ունենում սորոսական կոչվող կազմակերպությունները, հասարակական կազմակերպությունները։ Եվ ակնհայտ է, որ սա արևմտյան մի պրոյեկտ է, որը թելադրվել է ինչ-ինչ նկատառումներից ելնելով։ Սակայն այս շաբաթվա ընթացքում մենք ունեցանք պարեկների հետ կապված մի քանի խայտառակ միջադեպեր։ Այդ միջադեպերը գրավեցին մեր հասարակության ուշադրությունը։ Մասնավորապես մեր աչքի առաջ մենք ականատես եղանք, թե ինչպես պարեկները չեն կարողանում Երևանի կենտրոնական փողոցներում կանգնեցնել մի իրավախախտ ավտոմեքենայի վարորդի, որը կարողացավ ճողոպրել բազմաթիվ պարեկների միջից և ոչ միայն փախավ, այլ նաև թողնելով մեքենան Երևանի փողոցներից մեկում ինքը հեռացավ և միայն հաջորդ օրը նրան կարողացան հայտնաբերել ու ձերբակալել։ Այս շաբաթվա ընթացքում մենք նաև մեկ ավելի ողբերգական դեպք ենք ներկայացրել, որը թեև այդպեսի լայն հանրային ուշադրության չարժանացավ, սակայն ինքնին վրդովեցուցիչ էր։ Արմավիր մեկնելու ճանապարհին պարեկները կանգնեցրել էին մի քաղաքացու իր կնոջ երեխայի հետ, փոքրիկ միջադեպ էր եղել, անհաջող խոսակցություն, և որի արդյունքում պարեկները վարորդին տարել էին իրենց հետ, իսկ երեխային մոր հետ կեսգիշերին մոտ թողել էին ճանապարհին մեքենայի մեջ, ընդ որում իրենց հետ տարել էին նաև մեքենայի բանալիները, և կինն ու երեխան երկար մնացել էին ցրտին, սառնամանիքին, մենակ մթի մեջ և բավականին տհաճ իրավիճակում, նույնիսկ չէին կարողացել մեքենան գործի գցել և տակացնել, որպեսզի երեխան չհիվանդանա։ Երեխան հաջորդ օրը տեղափոխվել էր հիվանդանոց։ Մենք այս դեպքին անդրադարձել ենք և պատրաստվում ենք նաև դրա շարունակությանը հետևել, արդյոք այս պարեկները արժանանալու են պատժի և արդյոք պարեկային ծառայությունում հետևություններ են անելու այս միջադեպերից։ Թվում է, թե ինչ-որ հետևություն այնուամենայնիվ արվել է, որովհետև պարեկային ծառայության պետ Արթուր Ումրշատյանը, ոստիկանապետի տեղակալ, այս օրերին ազատվեց աշխատանքից։ Մենք շաբաթվա ընթացքում անդրադառնալով պարեկների թեմային մի ուշագրավ հարցազրույց ենք արել Համերի, հայտնի այդ Համերի վարորդի հոր հետ։ Առաջարկում եմ լսել մի հատված այդ հարցազրույցից։ Իմ տղան 44-օրյա պատերազմի օրերին Ջեբրայիլում 5 ընկերների հետ խուճապի հետ նահանջի պայմաններում դուրս է պրծել թուրքերի շրջափակումից։ Անցել է մահի ու կրակի միջով։ Այս ոստիկանները նրա համար ինչ էին, որ չփախչեր, կատվի ձագ էր։ Պատմում է Գեգամ Սահրադյանի հայրը Արթուր Սահրադյանը։ Նա չի արդարացնում որդուն, ճիշտ հակառակը։ Իմ տղան խուլիգանական արարք է կատարել։ Թող պատժվի օրենքի ամբողջ խստությամբ, ես ամենը թողնում եմ Աստծո հույսին։ Անգամ փաստաբան չի վարձել ասելով, որ ուզում է որդին պատժվի, եթե դատարանն այդպես է գտնելու։ Ինչ կարծիքի է Գեգամի հայրը ոստիկանների գործողությունների մասին։ Ոստիկանները, եթե հենց սկզբից նայեին ավտոմեքենայի համարը, կտեսնեին, որ տերը չի ղեկին։ Եթե ինձ զանգեին, ես կասեի՝ ուղղակի հետևեք իրեն, ոչ մի հետապնդում մի իրականացրեք, և 20 րոպեում ես կհասնեի տեղ ու ամեն ինչ կկանխեի։ Նրանք ոչ պրոֆեսիոնալ ձևով են իրենց պահել։ Պատկերացնում եք, նա ճարպիկ թուրքերի ձեռքից փախած, հոգեբուժարաններից ու կլինիկաներից փախած, նրանք արային բռնեին։ Իրենք չեն պատկերացրել, որ չեն կարողանալու բռնել, բայց ես իրենց չեմ մեղադրում, իրենք ոչ պրոֆեսիոնալ են ուղղակի գործել։ Գեգամը փախել է դեպքի վայրից, մի 3 ժամ պտտվել է ոսկու շուկայի մերձակայքում, սպասելով, որ ամեն ինչ խախանդվի, բայց բռնվել է մեքենաներից մեկի հետևում կանգնած ծխելիս։ Հայրը պատմեց, որ իր հետևից եկել են գիշերով, երբ որդուն որոնում էին, կոպտորեն բերման են ենթարկել։ Չեմ ուզում մանրամասնել, բայց ինձ շատ կեղտոտ ձևի են տարել, կարծես ես էի հանցագործություն արել։ Եթե ես իրենց պատասխանեի, հիմա ինձ դատել էին, ասում էին, մինչև տղայի չբռնենք, քեզ չենք թողնելու։ Բարեփոխումները միայն ոստիկանության համակարգում չեն արվում։ Բարեփոխումներ, իսկ իրականում այդ բարեփոխումները պետք է ճակերտների մեջ վերցնել, արվում են տարբեր ոլորտներում, տարբեր համակարգերում։ Ընդ որում պարզ չէ այդ բարեփոխումների ուղղվածությունը, արդյունավետությունը և դրանց հետևանքները տվյալ համակարգի վրա։ Ցանկացած նոր պաշտոնյա, որ հայտնվում է
ինչ որ բարձր կարգավիճակ է ձեռք բերում, նա սկսում է հենց այդ բարեփոխումներից։ Ընդ որում այդ բարեփոխումները այս իշխանությունները պատկերացնում են երկու տեսքով. Կադրային փոփոխություններ և կառուցվածքային փոփոխություններ։ Մեզ այս օրերին լուրեր հասան, որ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նորանշանակ, համեմատաբար նորանշանակ նախարար Ժաննա Անդրեասյանը ձեռնամուխ է եղել համակարգի կառուցվածքային փոփոխություններին։ Ողջ համակարգը ցնցումների մեջ է, ոչ ոք չգիտի, թե ինչ է սպասվում իրեն, և մենք միայն կարողացանք տեղեկանալ, որ վարչություններից մեկը այդ նախարարության առանցքային վարչություններից մեկը բարձրագույն կրթության վարչությունը հանվում է նախարարության կազմից և միացվում է գիտության կոմիտեին։ Թե ինչ նպատակով, ինչ սկզբունքով, ինչ կոնցեպցիայի, ինչ հայեցակարգի շրջանակներում են արվում այս փոփոխությունները, ոչ ոք չգիտի, այդ թվում նույն նախարարության կազմում մարդիկ չգիտեն։ Նույնիսկ խոսում են ներսում, ասում են, որ կառուցվածքային փոփոխությունների սխեման կա միայն Ժաննա Անդրեասյանի գլխում, ուրիշ ոչ մեկը դրան տեղյակ չէ, ոչ մեկը չի մասնակցում այդ քննարկումներին և ոչ մեկը չգիտի իրեն սպասվող ճակատագիրը։ Այս ամենը ցույց է տալիս միայն մի բան, որ շարքային քաղաքացին և անգամ պետական ծառայողը այս երկրում այնքան անպաշտպան են, ինչ որ մարդկանց կամայականությունների առաջ, որոնք հայտնվում են բարձր պաշտոններին և իրենց թվում է, թե իրենք քաջնազարներն են, կարող են մարդկանց այս կողմից այն կողմ նետել և նրանց ճակատագրերը որոշել։ Այսօր այսքանը, կհանդիպենք։